Անասնապահության զարգացում Հայաստանում Հարավ-Հյուսիս ծրագրի ղեկավար կոմիտեի երկրորդ նիստն է անցկացվել Շիրակի մարզպետարանում։ Ծրագրի թիրախում են Շիրակի, Լոռու, Տավուշի և Գեղարքունիքի մարզերի շուրջ 100,000 ընդհանուր բնակչությամբ 100 գյուղական բնակավայրերի անասնապահությամբ զբաղվող տնային տնտեսություններ, կաթի, մսի արժեշղթաների դերակատարներ և տեղական ինքնակառավարման մարմիններ։ Ծրագրի նպատակն է նպաստել Հայաստանի հյուսիսային մարզերում անասնապահությամբ զբաղվող համայնքների ներառական և կայուն գյուղատնտեսության տնտեսական աճին, մասնավոր հատվածի զարգացման, խթանման, հայ-վրացական տնտեսական հարաբերությունների ակտիվացման միջոցով։ Ծրագրի շրջանակում նախատեսվում է նաև անասնաբուժական կետեր հիմնել անհրաժեշտ գույքով ու տեղորայքով։ Հիմնական ուղղություններից ելնելով էլ ակնկալում ենք հետևյալ 3 վերջնարդյունքները։ Ակնկալում ենք, որ ծրագրի ավարտին անասնապահության զբաղվող ֆերմերների համար կաթի և մսի տեղական, ինչպես նաև արտասահման շուկաների հասանելիությունը կբարելավվի, ինչպես նաև անասնապահության զբաղվող ֆերմերների համար գյուղատեսական պարագաների և բիզնեսի զարգացման ծառայությունների հասանելիության և տարածաշրջանային սերտ կապեր կձևավորվեն, ինչպես նաև անասնապահության զբաղվող ֆերմերները, տեղական ինքնակառավարման մարմինները և գյուղատեսական արտադրողների կարողությունները կհզորանան։ Այս բոլորից հայտնի է, որ Շիրակի մարզում անասնաբույժերի հետ կապված մեկ բավականին լուրջ խնդիր ունենք և համայնքապետերը չեն կարող ներգրավել անասնաբույժեր։ Դե պատճառները տարբեր են, որոշ վայրերում մասնագետներ չկան, մյուս վայրում կապված ֆինանսական խնդիրների հետ դժվարություններ են առաջանում։ Ինչպես եք դուք պատրաստվում այդ դժվարությունները հաղթահարել։ Նշեցի, որ մենք ունենալու ենք 40 անասնաբուժական կետ, այսինքն մենք էլ ենք հասկանում, որ բոլոր մարզերում չի, որ կան անասնաբուժեր, եւ բոլոր անասնաբուժերը չեն, որոնք որ աշխատելու են, եւ մեկ անասնաբուժը սպասարկում է մեկից ավելի բնակավայր, այսինքն դա այն իրականությունն է, որը որ կա։ Մենք աշխատում ենք արդեն այդ անասնաբուժերի հետ, փորձելով նրանց համար ստեղծել նպաստավոր պայմաններ, որպեսզի նրանք և իրենց մատուցված ծառայությունը հասանելի լինեն բնակիչներին։ Օրինակ Շիրակի մարզում մեկ ուրիշ խնդիր կարող ենք ասել, որ ոչ բոլոր համայնքապետարաններն են, որ ունեն համապատասխան սենյակային կամ շենքային պայմաններ, որտեղ կարող ենք դա հիմնել։ Այդ պատճառով օրինակ Շիրակի համար մենք ունենանք բացառություններ առանձին կառույցներ ունենալու անասնաբուժերի համար, հա։ Եվ մյուս կողմից բացառությունը Շիրակի մարզի նաև այն առումով, որ կային կին անասնաբուժեր այստեղ, այսինքն որով մեզ ավելի է հետաքրում ու ամեն ինչ անելու են, որպեսզի իրանք էլ ներգրավեն ու ակտիվորեն ուրեմն մասնակցեն։